Հաճախ համաշխարհային ճանաչում ունեցող և մարդկության կողմից սիրված, երբեմն կուրքի վերածված դերասանների, երգիչների կամ այլ բնագավառի ներկայացուցիչների կյանքից վաղաժամ հեռացումը այնքան մեծ ցավ է հասցնում նրանց երկրպագուներին, որ նրանք չեն կարողանում համակերպել կատարվածի հետ։ Շուտով շատերը սկսում են ապացույցներ հավաքել տվյալ անձի ողջ լինելու վերաբերյալ, ներկայացնել դրանք մարդկանց և ապացուցել, որ նրանք ամենևին էլ չեն մահացել։ Ամեն ինչ զարմանալի է և կասկածելի, մասնավորապես երկու օգու դեպքում՝ հանրային դերասան Փոլ Ուոքերի և փոփ արքա լեգենդար Մայքլ Ջեքսոնի դեպքում։ Այսօր մենք կփորձենք ուսումնասիրել հենց նրանց մահվան դեպքերը, որոնց մասին ապացույցները մտածելու տեղի կտան յուրաքանչյուրին։ Ամերիկացի հանրային դերասան և մոդել Փոլ Ուոքերը ծնվել է 1973 թվականի սեպտեմբերի 12-ին Կալիֆոռնիա նահանգի Գլենդել քաղաքում։ Նա ընտանիքի ամենամեծ երեխան էր, ուներ երկու քույր և երկու եղբայր։ Նրա դերասանական ունակությունները հիայտ են եկել դեռ մանկուց։ Նկարահանվում էր տարբեր գովազդներում և տեսանյութերում։ Ֆիլմում որպես դերակատար նկարահանվեց, երբ դեռ ընդամենը 13 տարեկան էր։ Դա սարսափ ժանրի պահարանի միջի հրեշը ֆիլմն էր։ 1991 թվականին ավարտելով դպրոցը, ընդունվում է համալսարան ջրային կենսաբանության բաժինը, բայց դերասանության հանդեպ սերը նրան ստիպում է թողնել ուսումը և զբաղվել դրանով։ Շուտով տաղանդավոր երիտասարդին նկատում են և նա հայտնվում է շատերի ուշադրության կենտրոնում։ Նա սկսում է նկարահանվել մի շարք ֆիլմերում, իսկ ամենամեծ հաջողությունը նրան բերում է հանրահայտ «Ֆարսաժ» ֆիլմաշարը, որից հետո Փոլ Ուոքերը հայտնի է դարձում ոչ միայն Ամերիկայում, այլ ամբողջ աշխարհում, հավաքելով երկրպագուների մի հսկա բանակ։ Սակայն կարիերայի գրեթե բարձունքին գտնվող երիտասարդ դերասանի հետ պատահած դեպքը ցնցեց բոլորին։ 2013 թվականի նոյեմբերի 30-ին, ժամը մոտավորապես 15:00-ին, Փոլ Ուոքերը և նրա ընկեր Ռոջեր Ռոդասը մասնակցում էին մի բարեգործական հավաքի Սանտա Կլարիտա քաղաքում։ Ավարտից հետո նրանք այնտեղից մեկնեցին Porsche մակնիշի կարմի մեքենայով, որը պատկանում էր Ռոջերին։ Ճանապարհին Ռոջերը կորցնելով մեքենայի կառավարումը, բախվում է ճամփեզրին գտնվող սյանը և հարակից ծառին։ Բախումից անմիջապես հետո մեքենան սկսում է այրվել։ Տեղի ոստիկանները քիչ անց հայտարարում են, որ մեքենայում գտնվող երկու ուղևորները մահացել են։ Սա Սանտա Կլարիտա քաղաքի հենց այն հատվածն է, որտեղ տեղի է ունեցել ավտովթարը։ Մոտակայքում տեղադրված տեսախցիկներից մեկը որոշակիորեն ֆիքսել է վթարի պահը։ Ահա այն։ Վթարից հետո մեքենայից գրեթե ոչինչ չէր մնացել։ Այժմ փորձենք ուսումնասիրել դեպքի մանրամասները, որոնք զարմանալի են և շատ տարօրինակ։ Նախաառաջին հերթին ուշադրություն դարձրեք անիվներն ամրացնող շրջանակների։ Վթարված մեքենայի վրա դրանք կարմիր գույն ունեն, սակայն վթարից առաջ նկարանված տեսանյութում շրջանակները կապույտ են։ Վթարի ժամանակ արված լուսանկարներից մեկում երևում է գլխարկով մի երիտասարդ, ում ոստիկանները կարծես թե օգնում են կամ ետ պահում, որպեսզի նա առաջ չգնա, սակայն այդպես էլ չի պարզվել, թե ով էր նա։ Այժմ ուշադիր դիտենք վթարի տեղանքում տեղակայված տեսախցիկի նկարահանած տեսանյութը։ Մեքենան հարվածում է ծառին և երևում է, որ այն այրվում է։ Մի փոքր անց կադրի կտրուկ փոփոխում է տեղի ունենում, որում արդեն բռնկված ծուխը հասել է առելի չափերի։ Համացանցում այդ տեսանյութի բոլոր աղբյուրները տեղադրված են հենց այս տարբերակով։ Ակնհայտ է, որ տեսանյութը վերամշակված է, բայց ուղղակի այն կրճատելու թե հատուկ նպատակով դժվար է ասել։
Իսկ ամենակասկածելի և քննարկվող փաստը հետևյալն է. Այս լուսանկարը արվել է վթարից մի քանի ժամ անց։ Ուշադրություն դարձրեք մեքենայի համարանիշներին։ Իսկ այժմ դիտենք վթարից առաջ արված տեսանյութը։ Եվ ինչ ենք տեսնում, մեկ այլ համարանիշ։ Ինչպես կարող էր ավտովթարից հետո մեքենայի համարանիշը փոխվել։ Չնայած փաստերը այնքան էլ շատ չեն, բայց եղածն էլ բավական է շատ բաներում եզրակացություններ անելու համար։ Մինչև օրս ոչ ոք չի կարողանում հասկանալ, թե ինչպես Ռոջեր Ռոդասը, ով պրոֆեսիոնալ մրցարշավորդ էր, չի կարողացել բաց և ազատ ճանապարհի վրա կառավարել իր սեփական մեքենան։ Հստակ հնարավոր չէ ասել, Փոլ Ուոքերի մահը կազմակերպված ներկայացում էր, թե նա իսկապես մահացել է։ Եվ եթե նա չի մահացել, ապա որն է այս ամենի նպատակը։ Հնարավոր է, մի օր մենք այդ հարցի պատասխանը ունենանք։ Ինչը կարող էր ստիպել Փոլ Ուոքերին կազմակերպել նման ներկայացում։ Չէ՞ որ նա ուներ ամեն ինչ, սիրված էր մարդկության կողմից և ապրում էր ապահովված կյանքով։ Հնարավոր է, որ նա իսկապես մահացել է, բայց նրա հանրա այդ խոսքը կարծես իր մեջ թաքնված իմաստ ունի։ Երբ ես մի օր ավտովթարից մահանամ, չտխրեք, քանի որ այդ պահին ես ժպտում էի։ Անդրադարձ կատարենք այս հաղորդման երկրորդ հերոսին, ում ողջ լինելու փաստերը ուղղակի ավշեցուցիչ են։ Հավանաբար չի գտնվի ինչ-որ մեկը, ով չի ճանաչի մինչև օրս փոփ արքայի տիտղոսը պահպանող լեգենդար Մայքլ Ջեքսոնին։ Նրան նմանակում են ամենուր, նրա երգերը երգվում են աշխարհի բոլոր անկյուններում, բայց աշխարհահռչակ արտիստի հանկարծակի մահը ցնցեց բոլորին։ Նրա երկրպագուների 90%-ից ավելին վստահ է, որ Մայքլ Ջեքսոնը չի մահացել։ Արձանագրված փաստերը ուղղակի զարմացնող են։ Մայքլ Ջեքսոն 15 անգամ Գրեմի ստացած և Գինեսի ռեկորդակիր այս արտիստը փոփ արքայատիտղոսը անձամբ չէր ընտրել։ Նրան այդպես էին կոչում իր երկրպագուները, և նա ապացուցեց, որ արժանի այդ կոչմանը։ Մինչև օրս ոչ մի արտիստի չի հաջողվել կրկնել այն հաջողությունները, որոնք ունեցել է Մայքլ Ջեքսոնը։ Նա ծնվել է 1958 թվականի օգոստոսի 29-ին ԱՄՆ-ում, Ինդիանա նահանգի Գերի քաղաքում։ Ընտանիքի 9 երեխաներից 7-րդն էր։ Նրա եղբայրները՝ Ջեքի, Տիտո, Ջերմեն և Մարլոն Ջեքսոնները, հանրության ուշադրությունը գրավեցին այն ժամանակ, երբ նրանց հայրը, Ջոզեֆ Ջեքսոնը, իր որդիներից կազմված մի խումբ ստեղծեց և այն անվանեց The Jackson 5. Չնայած նրան, որ Մայքլը ամենաերիտասարդն էր, միանգամից պարզ դարձավ, որ նրա մեջ ինչ-որ արտասովոր բան կա։ Գեղեցիկ ձայնով և յուրահատուկ արտիստիզմով այդ տղան արժանացավ բոլորի համակրանքին։ Ունենալով բազմաթիվ հաջողություններ, The Jackson 5 խումբը հայտնի դարձավ ողջ աշխարհում։ Շուտով հասուն դարձած Մայքլ Ջեքսոնը սկսեց բեմում հայտնվել միայնակ։ Նրա վարկանիշը օր-օրի աճում էր։ Հաջողության գագաթնակետին նա ասավ 1982 թվականին, երբ դուրս եկավ նրա Thriller անվանումով ալբոմը։ Այն կոտրեց մինչև այդ եղած բոլոր վաճառքի ցուցանիշները։ Thriller ալբոմը վաճառվեց մոտավորապես 50 միլիոն կրկնօրինակմամբ։ Հենց նույն տարում միայն այդ թողարկման համար Ջեքսոնը ստացավ 8 Grammy և ևս 1 Grammy մեկ այլ աշխատանքի համար։ Ունեցած հաջողություններից հետո Մայքլ Ջեքսոնը երկրպագուների բանակ ուներ աշխարհի բոլոր ծայրերում, սակայն փառքի գագաթնակետին հասած արտիստը հանկարծ անհետացավ ասպարեզից։ Պատճառը նրա մոտ առաջացած յուրահատուկ մաշկային հիվանդությունն էր։ Շուտով բոլորին հայտնի դարձած ձևամորդ տղան նորից մեծ բեմ վերադարձավ, բոլորովին այլ տեսքով։ Այժմ արդեն սպիտակամորդ Ջեքսոնը դեմքի և մաշկի մի շարք պլաստիկ վիրահատություններից հետո սկսեց իր կարիերայի մի նոր շրջապուլ, որի ընթացքում ստեղծեց մի քանի բարեգործական կազմակերպություններ։
ամեն ինչ հիանալի էր։ Նա մարդկանց ամենասիրելի արտիստն էր, նա աշխարհի ամենաթանկ արտիստն էր, բայց հանկարծ պատահեց անսպասելին։ 2009 թվականի հունիսի 25-ին բոլոր դրատվամիջոցները հայտարարեցին, մահացել է փոփարկա Մայքլ Ջեքսոնը։ Այդ օրը առավոտյան նրա անձնական բժիշկը հերթական դեղորայք էր սրսկել Մայքլին և նրան մենակ թողել իր սենյակում։ Մոտ 2 ժամ անց բժիշկը վերադարձել էր և հայտնաբերել Ջեքսոնին հատակին պառկած։ 911 զանգահարելուց մոտ 5 րոպե անց բժիշկները ժամանեցին և Մայքլի մոտ արձանագրեցին սրտի կանգ։ Մի քանի անգամ սրտի աշխատանքը վերականգնելու փորձերը անցան ապարդյուն, նա մահացավ 51 տարեկան հասակում։ Սակայն Մայքլ Ջեքսոնի մահվան մասին լուրը դժգոհությունների անսահմանալի բարձրացրեց ողջ աշխարհում։ Որոշ վայրերում տեղի ունեցան մի շարք անկարգություններ, ցույցեր, պահանջներ։ Ոչ ոք չէր ուզում հավատալ, որ կենդանի լեգենդը այլևս չկա։ Մարդիկ սկսեցին ապացույցներ հավաքել այն մասին, որ Մայքլ Ջեքսոնը չի մահացել և ամեն ինչ կազմակերպված էր։ Անցել է արդեն 8 տարի և այս ընթացքում երկրպագուների ու որոշ հետազոտողների արձանագրած փաստերը իրոք չափազանց զարմանալի են, միթե Մայքլ Ջեքսոնը ողջ է։ Ուսումնասիրությունները սկսենք հետևյալ տեսանյութից, որը նկարանվել է մի քանի տարի առաջ Ֆրանսիայում և մինչև օրս մեծ քննարկման է ենթարկվում։ Սովորական գիշերային զբոսանքի ժամանակ երիտասարդները հանկարծ նկատում են Մայքլ Ջեքսոնին արտաքնապես նման մեկին։ Երբ երիտասարդ աղջիկը նրան տեսնելուց հետո բղավում է Մայքլի անունը, այդ պահին նա արագ փակում է դեմքը, իսկ թիկնապահները, հարձակվելով երիտասարդների վրա, փորձում են բռնել նրանց։ Սակայն ֆրանսիական մի շարք աղբյուրների պնդմամբ այդ տեսանյութը իրականության հետ որևէ կապ չունի։ Այժմ ուսումնասիրենք ավելի հավանական և իրական փաստեր։ Մայքլ Ջեքսոնի մահից անմիջապես հետո զանգ կատարվեց 911։ Հայտնի է, որ որոշակի անհրաժեշտ ուսումնասիրությունների և կեղծիքներից խուսափելու համար հիվանդանոցներում ձայնագրվում են բոլոր հեռախոսազանգերը։ Մայքլի մահից որոշ ժամանակ անց ոստիկանությունը հրապարակեց այն հեռախոսազրույցի ձայնագրությունը, որում 911-ին հայտնում են Մայքլի մահվան մասին։ Այսպիսին էր այն. Carrollwood Drive, Los Angeles, California, 90077. Carrollwood? Carrollwood Drive, yes. Yes. Okay, sir, what's the phone number you're calling from? Hey, sir. And what's the problem exactly? What happened? Sir, we have a gentleman here that needs help, and he's not breathing yet. He's not breathing, and we're trying to pump him, but he's pumping his chest, but he's not responding to anything, sir. Please. Okay, we're on our way. We're less than a mile away. We'll be there shortly. Thank you, sir. Thank you. Okay, sir. Call us back to EDM. Իսկ դուք որևէ արտասովոր բան չնկատեցիք, մեկնաբան ենք ձայնագրությունը։ Նախ, զանգահարողը չափազանց մեծ հանգստությամբ է խոսում բժշկի հետ, բացի դա, նա չի տալիս Ջեքսոնի անունը, այլ հայտնում է, որ մի ջենթլմեն է ուշագնաց եղել և չի շնչում, իսկ որն էր պատճառը։ Եկեք մի փոքրիկ հատված նորից լսենք։ Ոչինչ չնկատեցիք։ Ձայնը, որը լսվում է այն սենյակից, որտեղից զանգահարել են, միթե այն ծանոթ չէ ձեզ։ Նորից լսենք։ Այո, զարմանալի է, քանի որ սենյակում լսվող ձայնը նման է Մայքլ Ջեքսոնի ձայնին։ Ջեքսոնի մահվան օրը հրապարակվեց նրա լուսանկարը, որը իբր նկարահանվել էր շտապ օգնության մեքենայի մեջ։ Ավելի ուշադիր նայեք, այստեղ Ջեքսոնը ավելի երիտասարդ չի երևում։ Իսկ եթե համատենք այս նկարի հետ, ամեն ինչ համընկնում է, այնպես չէ։
Այս տեսանյութում այն մեքենան է, որով պետք է տեղափոխեն Ջեքսոնին հիվանդանոց։ Այժմ տեսեք, թե ինչ դանդաղ է շարժվում այն։ Կարծես ոչինչ չի պատահել։ Տեսանյութը մոտ 2 րոպե է, իսկ այդ 2 րոպեների ընթացքում մեքենան հազիվ կարողանում է դուրս գալ բակից։ Երկրորդ մեքենան, որն ուղեկցում էր գլխավորին, հիվանդանոց է ժամանում ստորգետնյա մուտքով։ Երկրպագուներից մեկը, թաքնված լինելով մոտակայքում, նկարանում է այդ պահը։ Ուշադիր նայեք, թե ինչպես է մեքենայից գաղտնի ձևով դուրս բերվում ինչ-որ մեկը և նրան ուղեկցում են հիվանդանոց, այն էլ ստորգետնյա մուտքով։ Սա իսկապես մտածելու տեղիք է տալիս։ Անդրադառնանք հոգեհանգստի արարողությանը։ Ամենամեծ կասկածի տեղիք տվող փաստը դե արկի այն է, որ նրան ուղարկավորեցին փակ վիճակում։ Այժմ դիտենք այն տեսանյութը, որտեղ Ջեքսոնի աղջիկը իբր լաս լինելով սկում էր հոր մահը, սակայն ուշադիր նայեք, նրա մոտ անգամ արցունքներ չկան։ Daddy has been the best father you could ever imagine. And I just wanted to say I love him so much. Շարունակենք դիտել։ Ուշադրություն դարձրեք Մայքլի եղբորը, Ջեքի Ջեքսոնին, ով կանգնած է ամենաաչք կողմում։ Նկատեք, թե նա ինչպես չի կարողանում զսպել իր ծիծաղը և փորձում է ընդհակցնել հարազատների ետևում։ Հյուրերի շարքում կար նաև մի շիկայր, բայց տղամարդկային դիմագծեր ունեցող մեկին։ Դիտեք նրա նկարը և ինքներդ եզրակացություններ արեք։ Թաղման արարողությունը նույնպես ունի արտասովոր տեսարաններ, հատկապես այս մեկը, երբ ժամանող հյուրերը չգիտես ինչու չափազանց երջանիկ են։ Իսկ այս տեսարանում ժամանած հյուրերից մեկը ինչ-որ բան է խոսում Մայքլի ընկերներից մեկի, Քրիս Թակերի հետ։ Նրա շուրթերի շարժումները վերցանելուց հետո հասկացվում է, որ նա ասում էր հետևյալը. «Ես սկզբում ոչինչ չէի հասկացել, բայց երբ նա ինձ ասաց, որ նա ողջ է, դա հիանալի է»։ Իսկ վերջին կասկածելի փաստը Դեյվ Դեյվի հայտնվելն էր, մի մարդ, ով ներկայացավ որպես Մայքլ Ջեքսոնի ինկեր։ Ոչ ոք չէր ճանաչում նրան, նման աննով մարդու մասին որոշ տեղեկություններ կային, և նույնիսկ Ջեքսոնի հետ համատեղ լուսանկար կար, բայց նա հայտնվեց միայն Ջեքսոնի մահից հետո։ Դեյվ Դեյվի հարցազրույցներից մեկի տեսանյութը երկար ուսումնասիրությունների ենթարկվեց, որը հանգեցրեց անհավանական եզրակացության։ Գրեթե բոլոր հետազոտողները վստահ են, որ Դեյվ Դեյվը դա նույն Մայքլ Ջեքսոնն է։ Նրա դիմագծերը և խոսելիս գլխի դեպի ձախ թեքումը Մայքլ Ջեքսոնին բնորոշ հատկանիշներից են։ Իսկ այժմ դիտենք այս համեմատությունը։ Եվ իհարկե ձայնը, որը կարելի ասել վերացնում է բոլոր կասկածելի փաստերը, համատեք Դեյվ Դեյվի և Մայքլ Ջեքսոնի ձայները, նմանությունն ակնհայտ է։ Cardney Records, all over this, the girl is mine, and you know, this and that. And I remember sitting down, and at the time, my favorite video games. Չնայած այսքան շատ փաստերի արկայությանը, հետազոտողները և Մայքլ Ջեքսոնի երկրպագուները շարունակում են զանազան տեղեկություններ հավաքել և վարկածներ ներկայացնել նրա ողջ լինելու վերաբերյալ։ Հավանաբար շատերին կհետաքրքրի հետևյալ հարցը.
Ինչի համար է պետք աշխար առաջակ արտիստին կեղծել սեփական մահը։ Պատասխանը հետևյալն է։ Իր կյանքի վերջին ժամանակաշրջանում Մայքլ Ջեքսոնը ծախսում էր ավելի շատ, քան վաստակում։ Իր մահվան պահին նա ուներ $500 million բարդք։ Միթե մեզ բան էի ուզածը, ես ընդամենը ուզում եմ մարդկանց սեր և ուրախություն պարգևել։ Սա Մայքլ Ջեքսոնի հայտնի խոսքերից մեկն է, մեծ էր նրա ուզածը թե ոչ, ընկալվում է յուրովի։ Բայց նա ասավ իր ուզածին, սիրեց և սիրվեց մարդկության կողմից, ներկայացնելով իր արվեստը և բերելով երջանկություն իր երկրպագուներին։ Նույնիսկ նրանցից 12 հոգի, լսելով Մայքլ Ջեքսոնի մահվան մասին լուրը և չհամակերպելով դրա հետ, ինքնասպանություն գործեցին։ Սա արդեն խոսում է հիվանդագին սիրո և ինչու չէ, նաև ոչ նորմալ գիտակցության տեր մարդկանց մասին։ Մեր կյանքի պատմության մեջ նոր պատմություն կերտողները երբեք չեն մահանում։ Այս հանրահայտ խոսքը անտեղի չի ասված։ Լեգենդար մարդիկ, այս դեպքում մասնավորապես Փոլ Ուոքերը և Մայքլ Ջեքսոնը, կերտեցին իրենց պատմությունը, որն էլ հիմք կհանդիսան այն բանի, որ նրանց անուններ դու դեմքերը մարդկաց կողմից դեռ շատ երկար կհիշվեն, իսկ նրանց ողջ լինելու մասին փաստերի հաստատմանը մարդկությունը միշտ է սպասում։ Ձեզ հետ Ռուբեն Եսայաններ, կհանդիպենք։